Normal asa. Սրա դիմաց մի հատ էլ բարձրացնում են գնային իրեն ամբողջությամբ. Ուղևարձը բարձրացել է, բայց ինչու չի բարելավում սպասարկման որակը, Արարատի մարզի բնակիչների բողոքն է ընդդեմ ապօրինի թանկացման։ Գները թանկացել են, գողչեմ։ Շատ մատ է, եթե մի բանը թանկացնում են, իրանք էլ են թանկացնում, ապրետ ինչ մասնա խոսքը։ Գնի դեմ որակ նախաձեռնությունը Արտաշատի ավտոկայարանում պաստառներով քաղաքացիներին իրազեկում և կոչ է անում վճարել նախկին գինը։ Չվացուցակը կանոնավոր չէ, նստատեղերը հիմնականում ջարդված են, չեն տակացվում սրահները։ Ուղևարձերի մի մասը տենդերի սահմաններում է բարձրացել, մի մասը տենդերից դուր։ Նախաձեռնության անդամների հավաստմամբ մրցույթով չի սահմանվել, բայց ավելացել է 451 համարի Արտաշատ Երևան, 453 համարի Արարատ Երևան ավտոբուսների, Տվին Երևան, Վեդի Երևան և Գետազատ Երևան միկրոավտոբուսների ուղևարձը։ Օրինակ Տվին Երևան, Գետազատ Երևան ուղությունների համար մրցույթով սահմանվել է 250 դրամ, բայց վարորդները քաղաքացիներից պահանջում են 300 դրամ ուղևարձ։ Օրեր առաջ ականատեսն են եղել նաև միջադեպի, երբ ուղևորները 5-ին են վճարել։ Վարորդը փակել է դռները, ասել է չեմ թողնի իջնեք, զանգել է դիսպեչերին և երկուսով շանտաժ են արել, սպառնացել եմ, որ եթե չվճարեն, ուրեմ իրենք գիծը չեն աշխատացնի։ Մարզը սպասարկում է 3 ընկերություն, Գալակտիկա տրանս ընկերության ավտոբուսային Երևան Արարատ երթուղին 400-ից դարձել է 500 դրամ։ Լիգա ընկերության Դվին Երևան ավտոբուսից, Գետազատ Երևան միկրոավտոբուսից օգտվողները 250 դրամի փոխարեն ստիպված են վճարել 300 դրամ։ Մասիս Երևան երթուղին 150-ից դարձել է 200։ Արարատի մարզի երթուղիների սպասարկման առյուծի բաժինը իրականացնում է Լիգա ՍՊ-ն, որը մամուլի հրապարակումների համաձայն պատկանում է նախկին վարչապետ Հովիկ Աբրամյանի ընտանիքին։ Այս ավտոկայանը լիգայի սեփականությունն է, ինքը այստեղ որ կայանում է, այսինքն նույնիսկ դրա համար չի վճարում։ Արտաշատ Բուատի ավտոբուսները, օրինակ, իրեն կայանելու համար գումար են վճարում։ Լիգա ընկերության հետ կապնվել չհաջողվեց, ավտոկայանում նրանց ներկայացուցիչը չկար, համացանցում հրապարակված համարը գոյություն չուներ։ Քաղաքաշինության տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմինը հանդիպել է Արարատի միջմարզային և ներմարզային երթուղիները սպասարկող ընկերությունների ներկայացուցիչների հետ, նկատողություն են տվել փոխադրավարձի ապօրինի բարձրացման և 5 օր ժամանակ խախտումները շտկելու համար։ Այս ընթացքում, երբ որ իրան ժամանակ են տվել, միևնույնը չեն վերացրել։ Խախտումը հլը հակառակը էլի ցբան են արել, 300 դրամով են պահանջել։ Նախաձեռնության անդամները նամակ են պատրաստել կուղարկեն տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարին, որտեղ ներկայացրել են ամբողջ պատկերը, կսպասեն պատասխանի, հետո պատրաստ են համատեղ լուծումներ գտնել հարմար գնի և որակյալ սպասարկման համար։ Վահե Դավթյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։